քննչական կոմիտեն լսելով մեր մեկնաբանությունները, ընդունելով մեր բացատրությունները, ուրեմն ներքին այսպիսի որոշում ունեցան մարդիկ, հասկանալով իրավիճակը, գնահատելով իրավիճակը, պարզ էր, որ զեղծարարը գումարները գողացել էր բանկից, բանկի պարտավորության տիրույթից, հետևաբար բանկն է, տուժող կողմը, եւ քաղաքացին այս քրեական գործով անգամ չի էլ անցնում կամ անցնում է միայն ու միայն վկայի մակարդակով։ Քաղաքացիների դատավարական կարգավիճակը հաջորդաբար սկսեց փոխվել, այնպես որ բանկից են գողացել գումարներ եւ բանկը հետեւաբար ելնելով այսքանից իրավունք չունի այդ գումարները պահանջել քաղաքացուց, որովհետեւ ասեք իրավապահ մարմինը փաստորեն բանկից պիտի պահանջի այդ գումարները, այսինքն ինչպես պետք է հանգուցալուծվի, գործը դատարան պետք է մտնի, թե օրինակ այդպես վարույթը կասեցվել է, ինչ է եղել։ Տեսեք, չէ, քրեական վարույթը առկա է, քրեական վարույթը կմտնի դատարան, բնականաբար, երբ որ գտնեն, հանցավորին, զեղծարարին, երբ որ գտնեն, քրեական վարույթը կմտնի դատարան։ Բայց մինչ քրեական վարույթը դատարան հասնելը, քրեական դատարանի մասին է խոսքը, մինչ դա հասնելը, բանկը դեռևս ապօրինաբար քաղաքացիներից պահանջում է վարկեր, դիմելով դատարան, երբեմն շրջանցելով դատարանները, դիմելով նենք եւ խորամանկ քայլերի, ուրեմն նոտարական հրամաններ են տալիս քաղաքացիներին, որ այդ հրամանները քաղաքացիները ստանում են իրենց էլեկտրոնային փոստերին։ Կան քաղաքացիներ, որ էլեկտրոնային փոստերը հաճախ չեն էլ ստուգում անգամ, բայց նոտարի տված հրամանին պետքա պատասխանեն 20-օրյա ժամկետում։ Եթե 20 օրյա ժամկետում քաղաքացին չի պատասխանում նոտարին, հետևաբար նոտարն ընդունում է, որ քաղաքացին վեճ չունի եւ համաձայն է եւ մի անգամից գործերը գնում են հարկադիր կատարողական ծառայություն։ Սա մի ճանապարհ է, որտեղ բանկը խորամանկում է եւ այստեղ կա նենգություն եւ երկրորդ ճանապարհը, որ բանկը շրջանցում է եւ այդտեղ էլ կա, նենգություն բանկը, երբ որ դիմում է դատարանում պիտի ներկայացնի գործի ամբողջ նյութերը։ Սակայն բանկը չի ներկայացնում գործի ամբողջ նյութերը, դատարանից ծածկելով, քրեական գործի արկայության հանգամանքը։ Քաղաքացիայի իրավական ընդհանուր իրավասությունների դատարանից թաքցնում է ուղղակի, որ այս մասով արկա է քրեական գործ։ Որովհետև երբ որ քաղաքացիայի իրավական դատարանին նման տեղեկատվություն տրամադրվի, քաղաքացիայի իրավասության ընդհանուր առաջացյալի դատարանը այդ գործը ուղղակի կասեցնում է, քանի դեռ քրեական գործը չի բացահայտվել, Այս նենգություններով, այս ապօրինություններով, այս ապօրինի վարքագծով ես չեմ հասկանում, ինչքան պիտի այս իրավիճակը շարունակվի, ինչքան պիտի ապօրինի հանիրավի վարկային պահանջներ ներկայացնեն քաղաքացիներին դնելով խոցելի իրավիճակում, խախտվելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքները։ Շնորհակալություն։ Այսքան առայժմ։ Ասում եք, որ նոտարը պահանջները ներկայացնում ու դրանից առաջ ասում եք, որ աշխատավարձերի վրա կալանք էին դնում, նման դեպքեր այս պահին ունենք դիմումատուների մեջ։ Բազմաթիվ քաղաքացիներ այստեղ կան, որ իրենց աշխատավարձերից ի դեպ սկսել են ապօրինի, էդ էլ է ապօրինի, դրան էլ անդրադառնամ, շատ շնորհակալություն հարցի համար, որևէ մեկը, այդ թվում պետական մարմինները, այդ թվում բանկերը, այդ թվում ցանկացած կազմակերպություն իրավունք չունի քաղաքացուն առանց հարցնելու իր հաշիվներից գումար հանել, այն դեպքում, հատկապես այն դեպքում, երբ որ դեռևս կալանքներ դրված չի, երբ որ մարդը հրաժարվում է ընդունել վարկային պարտավորություններ, այս դեպքում էլ քաղաքացիների հաշիվներից գումարներ են տանում, աշխատավարձ է քաղաքացին ստանում, ընդունելով իբրև թե ձեր տոկոսների մարման ժամանակահատվածն է, եւ քաղաքացիների հաշիվներից, քաղաքացու գրպանից հանում են վերջին շապիկը ցավոտ ձևով։ Սա անօրինական է, սա էլ մոտեցում չի։
կան այստեղ նմանատիպ քաղաքացիներ, այդ քաղաքացիների ում հաշիվներից սկսել են գումարներ պահել, խնդրում եմ եկեք մոտեցեք 2 բառ ասեք ձեր գործերի մասին։